Պարոն վարչապետ, օրինակ, մեկ օրինակ բերեմ, ծաղկի օրինակը, նախորդ շաբաթվա ընթացքում հունիսի 1-ից արտահանվել է 961 հազար հատ ծաղիկ, եւ ընդհանուր առմամբ, եթե դիտարկում ենք աշխարհագրությունը, թե որ երկրներ են արտահանվել, դրանք Արաբական Միացյալ Էմիրություններ են, Ռումինիա, Բուլղարիա, Լատվիա, Կիպրոս եւ այդպես շարունակ, ցանկը մեծ է, եւ Նիդերլանդներ, եւ այստեղ նաեւ առաջանում է այլ հնարավորություններ, քանի որ սա նաեւ նոր համագործակցային կապեր են ստեղծվում եւ նոր արժեշղթաներ են, մատակարարման շղթաներ են ձևավորվում։ Սկզբնական փուլում միգուցե փոքր զսպվածություն լինի քանակների առումով, բայց երկարաժամկետ գործընկերություն է ստեղծվում, այդ թվում նաև հոլանդական ծաղիկների բորսայի հետ, որտեղ աշխատանքներ ենք իրականացնում, երեկ արդեն մեկ կազմակերպություն գրանցվել է եւ ակտիվ կապի մեջ ենք նաև արտաքին գործերի նախարարության հետ եւ մեր դեսպանության հետ Նիդերլանդներում այդ գործընթացը ավելի արագացնելու եւ կապը ավելի ամրապնդելու։ Ի դեպ ասեմ նաև, որ Նիդերլանդների վարչապետը ինձ գրել է նաև անձնական նամակով, որ իրենք հատուկ ուշադրություն են դարձնում եւ իրենք էլ կաջակցեն, որպեսզի մեր տնտեսվարողները, խոսքը վարդի շուկայի մասին է, որովհետեւ ես հիշում եմ, որ նախորդող շրջանում, երբ որ տարբեր տեղեր էինք այցելում, անդադ մտածում էինք ոնց մեր վարդի ինդուստրիան կոնսոլիդացնենք, որպեսզի հոլանդական շուկաներին հնարավոր լինի հասանելիություն ստանալ, բայց ինչպես ասում են, շաբաթը ուրբաթից շուտ եկավ եւ հիմա շատ մեծ հնարավորություն է։ Հարգելի գործընկերներ, 8 տարի մենք մեր տնտեսվարողներին աջակցում ենք, խնդրում ենք, հորդորում ենք, որպեսզի ապրանքները բերեն ստանդարտի։ Սրա մասին այս դահլիճում տասնյակ անգամներով խոսել ենք եւ հիմա եկել է այն պահը, որպեսզի մենք հասկանանք, ովքեր են այդ հորդորներին եւ աջակցության ծրագրերին արձագանքել, ովքեր չեն արձագանքել։ Ես վստահ եմ, որ նրանք, ովքեր արձագանքել են, ընդհանրապես ոչ մի խնդիր չեն ունենալու, ոչ մի խնդիր։ Իսկ նրանք, ովքեր չեն արձագանքել, իրանք միշտ էլ ունեին այդ խնդիրը։ Եվ իրանք գիտեն, որ ունեին այդ խնդիրը, որովհետև իրանք տարբեր կետեր հաղթահարելիս իրենք այդ խնդիրները իմացել են, իրանց առջև դրվել են այդ խնդիրները։ Հիմա հաղթահարել են, չեն հաղթահարել այդ կետում, ինչ ձևով, դա ուրիշ հարց է, բայց էլի ուզում եմ հիշեցնել, որ տասնյակ անգամներ մենք ստանդարտների մասին խոսել ենք այս դահլիճում եւ ծրագրեր ենք արել, ֆինանսավորումներ ենք ապահովել, որպեսզի մեր տնտեսությունը այդ ուղղությամբ շարժվի եւ հիմա նրանք, ովքեր ականջալուր են եղել, նրանք որևէ խնդիր չեն ունենալու, մանավանդ որ պետք է արձանագրենք, որ այս ընթացքում մենք նաև տրանսպորտային նոր հնարավորություններ ունեցանք, Ախալքալակ Կարս երկաթուղու երկու գիծը, որովհետև նախկինում մի գիծ էր երկաթուղու, հիմա երկու գիծ է, երկու գիծն էլ աշխատում են այս թեմայով, նաև Վրաստանի վարչապետի հետ եմ խոսակցություն ունեցել եւ նա էլ է հավաստիացրել, որ երկու ուղղությամբ էլ որևէ խնդիր չի առաջանա, նաև Թուրքիայի նախագահի հետ ենք այս թեմայով խոսել եւ նրանք էլ վերահաստատել են, որ այդ ուղղությունները բաց են մինչեւ առնվազն մեր հույս ունենք, որ Հայաստան-Թուրքիա երկաթուղին էլ հնարավորինս արագ կբացվի, էլ չեմ ասում TRIP նախագծի իրագործման շրջանակներում իհարկե հնարավորությունները էականորեն կավելանան։ Բայց լավ է, որ արդեն լրահոսից էլ զգացվում էր, որ արձագանքը կար եւ իմիջիայլոց պետք է ասեմ, որ թերևս այդ արձագանքը շատ ավելի արագ է, քան որևէ մեկը կարող էր սպասել։ Բայց դա նաև նրանից է, որ իմ նշած նախորդող շրջանում այդ աշխատանքը արվել է եւ մենք միշտ էլ շուկաների դիվերսիֆիկացման ուղղությամբ աշխատել ենք եւ դա եղել է մեր քաղաքականությունը եւ հիմա մենք տեսնում ենք, որ այդ քաղաքականությունը արդյունք է տալիս եւ հիմա մենք պետք է այլ ուղղությամբ աշխատենք, մենք պետք է մեր նախընտրական ծրագրում լոգիստիկ կենտրոնների մասին կա եւ մենք պետք է խթանենք լոգիստիկ կենտրոնների ստեղծումը, որպեսզի ենթադրենք նրանք, ովքեր արտադրում են լոլիկ, կարողանան գտնել բանաձև, որ նրանք հանդես գան որպես միասնական արտահանող, որովհետև մենք շատ դեպքերում ունենք, որ ապրանքի որակի եւ ապրանք գնելու նկատմամբ կա հետաքրքրություն, բայց երբ որ բանը գալիս հասնում է ծավալներին, պարզվում է, որ մենք ի վիճակի ենք արտադրել կամ նրանց հետաքրքրող ծավալների մի մասը միայն։ եւ սա կարելի է կոմպենսացնել միայն գոնե կոնսոլիդացված մատակարարումներ իրականացնելով եւ առանց չափազանցության, օրինակ, եթե այս մեխանիզմը աշխատի, կարող է պարզվի, որ մի ցանց տարվա կտրվածքով մի ցանցը կարող է Հայաստանի մի արտադրատեսակը ամբողջությամբ ձեռք բերել, որովհետեւ մեգա ցանցեր կան, որոնք հետաքրքրված են, բայց փոքր ծավալը իրենց համար պրոբլեմ է։ Եվ էս էլ պետք է նկատի ունենանք։ Պարոն Խոջյան, չզեկուցվող հարցերով մենք եւս մի աջակցության ծրագիր ընդունեցինք, ճի՞շտ է։ Պարոն վարչապետ, չզեկուցվող հարցերում մենք այս նույն տրամաբանությունը շարունակելով, խթանելով նաև խաղողի մթերումը, այդ ծրագիրը փոխկապակցված է խաղողի մթերման ծավալների հետ, եւ խոսքը վերաբերվում է չշշալցված կոնյակի սպիրտի արտահանմանը, եւ այստեղ փոխկապակցել ենք այդ ծրագիրը հենց խաղողի մթերման ծավալների հետ 2026 թվականի։ Այսինքն կազմակերպությունները, որոնք արտահանում են իրականացնում, 100,000 լիտրը գերազանցող 1 լիտրի համար, մեկ բացարձակ լիտրի համար վճարում են 100 դրամ տուրք։ Այդ նախագծով կառավարությունը ստանձնում է հանձնառություն 2026 թվականի հունիսի 1-ից մինչև 27 թվականի հունիսի 1-ը այդ գումարը փոխհատուցել տնտեսվարողներին այն պայմանով, որ իրենք խաղողի մթերման սեզոնի ժամանակ կգնեն արտահանված ծավալի, ինչքան որ մթերեն, կարող են երկու անգամ ավելի շատ արտահանել։ Հաշվարկը կատարվում է մեկ բացարձակ լիտրը 11 կիլոգրամ խաղողի սկզբունքով, եւ ինչի համար ենք դրել երկու անգամ ավելի շատ ծավալով, որպեսզի այն պաշարները, որոնք որ իրենք ունեն կուտակած, այդ պաշարները նույնպես հնարավորություն ունենան սպառելու։ Շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ, կան դիտարկումներ, հարցեր, հարգելի գործընկերներ։ Չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։